Ալբերտովանեսի Մոմջանին ճանաչել մեղավոր Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 177-րդ հոդվածի 2-րդ մասի 2-րդ կետով եւ 104-րդ հոդվածի 2-րդ մասի 11-րդ կետով նախատեսված հանցագործությունների կատարման մեջ նրա նկատմամբ նշանակել պատիժ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 177-րդ հոդվածի 2-րդ մասի 2-րդ կետով ազատազրկում 3 տարի ժամկետով Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի 2-րդ մասի 11-րդ կետով ազատազրկում 18 տարի ժամկետով Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 66-րդ հոդվածի 4-րդ մասի կիրառմամբ նշանակված պատիժները լրիվ գումարելով Ալբերտ Հովանեսի Մոմջանի նկատմամբ որպես վերջնական պատիժ նշանակել ազատազրկում 21 տարի ժամկետով Ալբերտ Մոմջանի բաժի կրման սկիզբը հաշվել 2014 թվականի սեպտեմբերի 18-ից նրա նկատմամբ որպես խափանմիջոց ընտրված կալանավորումը թողնել անփոփոխ մինչև սույն դատավճիռն օրինական ուժի մեջ մտնելը Սույն դատավճիռն օրինական ուժի մեջ մտնելուց հետո իրավենապացույց ճանաչված եւ դատարանում պահվող ընդհանուր 2.963.000 դրամ արժեությամբ ոսկյա զարդերը Toyota Prado մարկնիշի 77D/N773 հաշվառման համանիշի ավտոմեքենայի 2 գորգերը վերադարձնել դժողի իրավաճորդ Հովանես Ալբերտի Մոմջանին իսկ նրան ի պահ հանձնված 170.000 ԱՄՆ դոլար գումարը թողնել վերջինի ստնորին մանը դատարանում պահվող դժոխ Սիլվա Գալասյանի գիշերազգեստը եղնգային կտրվածքները բարձի երեսից կտրված կտորները Toyota Prado մարկնիշի 77D/N773 հաշվառման համանիշի ավտոմեքենայի հատակի պաստառից կատարված կտրվածքները Եզնիկով բացի առաջին շենքի 55-րդ բնակարանի ննջասենյակում հայտնաբերված արյան հետքի խծուցը ոչնչացնել Դուժողին պատճառված վնասի հատուցման հարցանալը լուծված դուժողի իրավաճորդ Հովանես Մոմջանի վերջինս ներկայացի կողմից քաղաքացիական այս ներկայացնելուց հրաժարվելու պատճառաբանությամբ որպես դատական ծախս Ալբերտ Հովանեսի Մոմջանից հոգուտ Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի բռնագանձը 861.000 դրամ գումար բռնագանձումը տարածելով ընդհանուր համատեղ սեփականության իրավունքով դրան պատկանող Երևան քաղաքի Ռաֆու 31-րդ շենքի 21-ասեմ գտնվող բնակարանի նրա բաժնամասի նկատմամբ ընդհանուր համատեղ սեփականության իրավունքով Ալբերտ Հովանեսի Մոմջանի պատկանող Երևանի Ռաֆու 31-րդ շենքի 21-րդ բնակարանի նրա բաժնամասի նկատմամբ կիրառել արգելանք մինչև 860.000 դրամի չափով դատական ծախսի լրիվ բռնագանձումը դատավճիռը կարող է բողոքարկվել Հայաստանի Հանրապետության վերաքննիչ քրեական դատարան ստացման օրվանից 1 ամսյա ժամկետում Դատավճի օրինակներ կողմերում դրամադրվեն օրենքով սահմանված 5-օրյա ժամկետում դուժողի իրավաճորդին եւ նրա ներկայացին միայն համապատասխան միջնորդության արկայության պայմաններում։ Ստեսուն դատական ստայլ դրամավորված